Բարև ձեզ հարգելիներս, այսօր աշխատելու ենք այս ֆոտոյի վրա, դրա համար մեզ պետք են լուտեր, որպիսի ֆոնը և ընդհանուր նկարի ատմոսֆերան փոխենք, ու տեսնենք թե ինչ կստացվի, այս մեկը ոնց որ թե ավելի գեղեցիկա, գունավոր, Նու գույները ավելի արտահայտիչ են, երևի սա թողնեմ, նու մինչ թողնելը կփորձեմ նաև այլ լուտեր, սա շատ մուքա, կփորձեմ լուսավորությունը բարձրացնել, Փորձում եմ ամենատարբեր եղանակներով նկարը ավելի արտահայտիչ դարձնել։ Բայց ինչ-որ բան դուրս չի գալիս։ Երևի անցնեմ լութերին նորից։ Այո, այս մեկը կընտրեմ, սա ամենից հետաքրքիրն էր, փորձում եմ այնպես անել, որ դեմքի գույնը չփոխվի, որ չկարմրի, որովհետև այդպես ֆոտոն կփչանա, դրա համար մեզ պետքա ռետինը, որպիսի ետ բերեմ դեմքի նախկին գույնը և նաև ձեռքերը։ Տեսեք ինչ կարմիր են, ու դա պետք չի մեզ, դրա համար աշխատում ենք ձեռքերի վրա նույնպես, որ անցնի այդ գույնը, ահա, նախկին գույնը ետ բերեցի, այսպես ավելի գեղեցիկա, Անցնում եմ ստվերների վրա աշխատելուն, տեսեք ոնց փոխվեց նկարի ընդհանուր տեսքը, ու ավելի արտահայտիչ ընդգծված դարձավ, տեսեք տարբերությունը, այսպես, և առանց ստվերների։ Thank you.
պահպանենք այս տեսքը։ Տեսեք մոտիկից։ Նորից աշխատում եմ դեմքի վրա, որ ստվերները չփչացնեն ընդհանուր տեսքը։ Դրա համար մեզ պետք է աշխատել նաև ձեռքերի վրա, որովհետև երբ բարձրացնում ես ստվերները, ձեռքերը ու դեմքը սկսում են գունափոխվել, որը մեզ պետք չի ընդհանրապես։ Ահա, տեսեք, ինչպես փոխվեց, իսկ հիմա անցնում ենք նկարը պահպանելու պրոցեսին։ Սպասենք, ահա, բացվեց պատուհանը։ Ահա, այսպիսի տեսք ստացավ մեր նկարը։ Անվանում տանք նկարին։ Եվ պահպանենք։ Հիմա ես ձեզ ցույց կտամ տարբերությունները օրիգինալի և արդեն աշխատած նկարի միջև։ Տեսեք, սա օրիգինալ տարբերակն է, որը բավականին ոչ արտահայտիչ է, իսկ հիմա ցույց կտամ արդեն մյուս նկարը, որի վրա աշխատել եմ, և այս մեկը, որ ավելի արտահայտիչ է։ Ահա տարբերությունները։